Artırılır öncəsiniz. Belə sərəyəni Rusastanın tarihini dediyinə gəlir. Və sonra biz Rahim Sivuradır, nasıl kontik nızdır baş üçün. Kontik bir baza inək de çöndür. Patrizmiz idi, Adırbaycanı, ev, zinazına qazmiyi, ev, texnikayı bakanı çox məc qorusundan ünəcək. Ev, Aybur Haykakan doğumuna bakanı çöp. Zinam tek, nuragun texnika postoğun toğuz, çoğu için çatsvetsin. Ve bavrar çöp, Adırbaycanı, ev, qorusundan hamarını. Ev, utari Adırbaycanı hamarını. Zorakoç masını getirip patrastım. Orada konus demiş ne? Tekrar masını getirip rapor. Aferin. Yev lavagun tutun için çıkar ve Hayastani yev Artsakhi ikna paşkuna kanuşuyla bir kolonis müs kolonis adı bir canlı patras ve tutun çıkar. İçeri Mart'ı taştı. Hem sonra başlıçları tıra kanar. Nergelavad zamsat teknikayı genatma apırın. Ական չափերի չի, որքան զորավարժություն է արել Հայաստանը, ներառ նաև Արցախը և որքան Ադրբեջանը, որ Ադրբեջանի զինված ուժերի կողմից ներգրավացան զորավարժությունների նաև մասնակցել են իրենց զինված, այսպես ասենք, ուժերի կայացման ակումբներում կանգնած Թուրքիան, Պակիստանը, նաև ՆԱՏՕ-ի հետ պատան երկրներ։ Ուստի եթե քննարկվում է խաղաղության պայմանագիր այսպես կոչված ստորագրվի թե չէ, կամ որ ձևակերպումն է լավ, ռուսական տարբերակն է լավ, թե Արևմտյան հսկայություն է, Ադրբեջանը, Թուրքիան և իրենց անդրօվկիանոսյան դերը երբեք նման խնդիր չեն դրել։ Այս ամեն ինչը ընդամենը ժամանակ շահելու և իմիգրացիայի համար է, իրենք այլ խնդիրներ ունեն։ Արցախի հարցի լուծումը ըստ Ադրբեջանի, Թուրքիայի և Թուրքիայի ուղղակի կուրատորներից Բրիտանիայի և ըստ պատերազմի անմիջական կառավարիչ մեծ Բրիտանիայի արտաքին ռազմական հետախուզության պետր Ռիչարդ Մուրի մեկ բան է, Արցախում չպիտի լինեն խաղապահներ և դրանով փոխվում են։ Այն ինչ այսօր բարձրացրեց, որ Լաչինի միջազգում քաղաքացիական հագուստով անցիկ ճանապարհը փակել, այստեղ խնդիր է, ճանապարհը փակելը չի, իրենք հիմա փակում են, հետո բացելու են։ Խնդիրը այդ տարածքում ռուս խաղապահներին վարկաբեկելն է։ Անդ որում այդ վարկաբեկման գործընթացը, եթե դուք ուշադրություն դարձնեք, հստակ հետևականորեն սկսեց Սոչիում հանդիպումից հետո, առնվազն ևս երկու դեպքում։ ԵՒս այդը արևմտյան խնդիրը խաղապահներին դուրս դնելը։ Ցավոք, Հայաստանի փորձագիտական շրջանակները, հաղաքական շրջանակները ևս լծվում են այդ գործընթացին, մասնավորապես պահանջելով, որ ռուսական կողմը շատ ավելի ակտիվ և գործում լինի։ Ասենք, արևմտյան դյուզած ինչ է ստարածը շրջանում, ասենք 44-րդ պատերազմի ժամանակ Ռուսաստան-Թուրքիա բախում, չստացվեց, հիմա ինչ է, երկրորդ ճակատ բացվում, Հայաստան-Ադրբեջան, ընդվորում ռուսական կողմը, ասենք հապկի դրոշներով, հայկական զինուժի միասին ազատագրում է օրինակ Հայաստանի, Հայաստանից որոշակի օկուպացված տարածքն է, արևմուտք ուզած դա է, Ռուսաստանը ձգտում է ստատուս քո պահը, քանի դեռ արևմուտքում ինքը հարցրել չի լուծել, այստեղ իրավունք շատ կարևոր ստատուս քոյի պահպանումը, Ադրբեջանը ամեն ինչ անում է ստատուս քոյի փոխել և այդ սայլին լծվում է նաև որվա իշխանությունների և անդիմության մի մասը, փորձագիտական շրջանակների մի մասը։ Եթե Հայաստանի Հանրապետությանը պետք է զինական օգնություն, իսկ կարծում եմ որից մեկը կասկած չունի, զինական օգնություն պետք է, պետք է հակ դրոշի ներքո դիտորդներ, պետք է դիտորդներից հետո խաղապաներ, այո պետք է, և Փաշինյան Նիկոլը փայլուն կերպով ձախողեց այդ պետքիները, երբ քաղաքական գնահատականը երեք դրվագներով 21 թվականի և 22 թվականի Հայաստանի Հանրապետության որոշակի տարածքի Ադրբեջանի զինված ուժերի կողմից օկուպացիան է։ Եվ
ինչու՞ չտարանջատվեց քաղաքական գնահատականը ռազմական օգնությունից։ Պատական է, կարծում եմ, ոչ, որտեղ հակագաթա ժողովը փաստը թղթել նախագծել բախվում կային սեղանի դրված։ Ինչու Հայաստանը չէ բանջի քաղաքական գնահատական առանցի դեռ առել, որ իր ուզած քաղաքական գնահատականը կոնստիտուցիա չկար։ Ռազմականը դիտորդները խաղապաներ առանցի։ Եվ հետաբար այն ինչ արում է Ադրբեջանը, բավականին նույն դաշտում, նույն սայլին լցված, երկու լցկան եզերի նման, Փաշինյան արև անում է նույն գործը։ Ասում են, Ադրբեջանը Հայաստանի տարածքը չի վերցնի։ Այդպես չի, եթե սկապտնեին, ավելին ասում ձեզ։ Ադրբեջանը խնդիր է դրել Երևան ամբողջությամբ վերաբերել։ Արևի չեն կարող մեղադրել շատ արատներում, բայց որպես հիմար անձնավորությունում, բոլոր տախոս, մեծամիտ եւ այլն չեն կարող մնալ։ Մարդ երբ ասում է Երևանը բերն է, հենց այնպես չի ասում։ Ես ասեմ, ինչու է ասում, որտեղ տեղ մինուսներ կա, իսկ ասում է մի բանի համար։ Երբ բանակը զինվորը սպան կրվում է, մի բան է գրավելը, մի մոտիվացիա է, մի բան է ազատագրելը։ Երբ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը խնդիր է դնում, որ Երևանը դա իրենց պատմական հայրենիք է, ապա այդ բանակի զորքի մոտիվացիան լրիվ այլ է դնել, որ իրենք տալիս են ազատագրել իրենցը և ոչ թե գրավել օտարին։ Այնպես որ այս վտակը, այս սուրը մեր գլխի կախված է։ Այս ամբողջ բանակցությունները ժամանակ շարում համար են։ Ադրբեջանը, Թուրքիան ժամ առաջ պատրաստում են ագրեսիա, ոչ միայն Արցախի, Արցախի վրա գնի և խաղապանի հանեն, նաև Հայաստանի հանրապետության։ Ինձ մեկ է քաշվում, իսկ նման բան իրոք հնարավոր է։ Ես եմ պատասխանում, իսկ հնարավոր է, որ Հայաստանի զինված ուժերը ազատագրեցին Արցախի ինքնապաշտպանական ուժերի հետ միասին մեր պատմական հայրենիքի 7 շաբաթը։ Եղավ, չէ՞։ Ընդ որում այն Ադրբեջանի, որ մաքուր, որպես պետություն այդ 7 շաբաթը ներառվածել է պետության տարածքում։ Եվս այն, եթե համաժեք մենք չեն գնալու վտանգի չափը, և վտանգը երբ որ այս սպառնալիքը ներս մտնի, մեզ մոտ խուճապը և կորուստը և պարտությունը իրենց սպասեցնը չի գա։ Օրվա իշխանությունները իրենց կարճ ամտությամբ փորձում են իրավիճակը գնահատել այսպես։ Տանկ, ինչ որ բան Ադրբեջանի, Թուրքիայի հետ հարաբերությունները ստեղծենք և մնացածը կմնա մերը։ Եվ կգտվի պատմությունը, հավանաբար Փաշինյանը իր քաղաքական ճյուղը չի դնի։ Ընդ որում այդ պատմությունը մեր հայրենիքի համար է ասված։ Հերթական ճյուղը տալ, բոլորն են վերցնելու։ Եվ իմ հորդորն է քաղաքական ուժերի, փորձագիտական շրջանակների գնահատումները այս տեսանկյունից է։ Այո, մենք այսօր անպատրաստ ենք, շատ բաներ չասեմ և չեմ կարելի ասել, սահմանների հետ կապված, զինվածության հետ կապված, բողոքում են զենք չմնելու, զենք չվաճառելու։ Սա ընդհանրապես երկիրը մի գաղափարական հենքի վրա, երբ իր հոգևոր հայրը ժամանակ ընտրել է, դա շարունակություն է, երբ ասում են մեր պաշտպանվածությունը մեր անպաշտպանվածության մեջ է։ Այսպես, և մեր հայրենիքի մեջ զոհասեղանը դրված ներառում նաև Արցախը։ Շնորհակալություն։